Եթերում 02-ի հերթական թողարկումն է բարի 3-ը, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Քաղաքացին կատարել էր իր քաղաքացիական պարտքը, Արաբկիրի ոստիկաններին մնում էր արագ մեկնել դեպքի վայր ու կանխել հանցագործությունը։ Դիլիջանի ավտոտնակներից մեկում պայթյուն էր եղել։ Դիլիջանի ոստիկանները պայթեցնողին արագ հայտնաբերեցին, պարզվեց նաև հարևանների միջև ծակած վեճի պատճառը։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության օպերատիվ տեղեկությունը, որ Ջրվեժի բնակիչն իրացնում է թմրամիջոցներ, հաստատվեց։ Խուզարկությամբ հայտնաբերվել են տարատեսակ մեծականակ թմրամիջոցներ։ Թողարկման սկզբում ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանի գլխավորած պատվիրակությունը Կատարի Հանրապետությունում մասնակցել է հասարակական անվտանգության և պաշտպանության խնդիրներին նվիրված Միլիպոլ Կատար 2024 համաշխարհային ցուցահանդեսին։ Ներքին գործերի նախարարը շրջել է տարբեր տաղավարներով, որտեղ ներկայացվել են ներքին անվտանգության և քաղաքացիական պաշտպանության նորագույն ծառայություններ, համակարգեր ու սարքավորումներ։ Ներքին գործերի նախարարության պատվիրակությունը ծանոթացել է անվտանգության նոր համակարգերի առանձնահատկություններին, առաջադեմ տեխնոլոգիաներին, ինչպես նաև ներքին անվտանգության ամրապնդման և հանցագործությունների կանխարգելման հարցում դրանց ինտեգրմանը և նշանակությունը։ Դոհայում անցկացվող Մինիպոլ Քաթար 2024 համաշխարհային ցուցահանդեսին մասնակցել են բարձրաստիճան պաշտոնյաներ, նախարարներ, դեսպաններ, ներքին անվտանգության ոլորտում առաջատար միջազգային ընկերությունների ներկայացուցիչներ, մասնագետներ տարբեր երկրներից։ Այսի շրջանակում Վահե Ղազարյանը հանդիպել է Կատարի ներքին գործերի նախարարության պետնախարար Շեյխ Աբդուլազիզ բին Ֆայսալ բին Մուհամմադ ալ-Թանիին։ Քննարկվել են փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցեր։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար Վահե Ղազարյանը նշել է, որ բարձր է գնահատում Կատարի պետության հետ բարեկամական հարաբերությունները, որոնք առավել բարելավվել են 2022 թվականին վարչապետ Նիկոլ Փաշինյանի Կատարի պետություն այցից հետո։ Վահե Ղազարյանը կարևորել է ոստիկանության 4 հենասյունային ուղղությունների կայացման գործում Կատարի պետության աջակցությունը, թե նյութատեխնիկական, թե կադրերի վերապատրաստման առումով։ Աղետներին արդյունավետ արձագանքող ծառայություն ունենալու հարցում Վահե Ղազարյանը կարևորել է նաև միջազգային գործընկերների հետ սերտ համագործակցությունը։ Կատարի պետության ներքին գործերի նախարարության պետնախարարը համագործակցության պատրաստակամություն է հայտնել, նշելով, որ կուսումնասիրվեն քննարկվող հարցերը։ Մեր պատվիրակությունն այցելել է նաև ներքին գործերի նախարարության ոստիկանության ակադեմիա։ Քննարկվել են ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող թեմաներ, մասնավորապես երկու երկրների ոստիկանության ակադեմիաների համագործակցության, կադրերի վերապատրաստման կրթական ոլորտում փոխհարաբերությունների զարգացման ուղղությամբ։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել իրականացնել կրթահամալիրների սովորողների փոխանակման ծրագիր։ Մեր պատվիրակությունը եղել է նաև քաղաքացիական պաշտպանության գլխավոր տնօրինությունում, ծանոթացել արագ արձագանքման, մոնիթորինգի ստորաբաժանումների, ինչպես նաև փրկարարների աշխատանքին, զրուցել աշխատակիցների հետ։ Շարունակում ենք թողարկումը։ Իրավապահ կառույցների գործնեության վերաբերյալ հանրության կարծիքը վերլուծելն ու դրա հիման վրա բաց թողումները շտկելը աշխատանքները լավարկելու մի հավելյալ հնարավորություն է։ Նման հնարավորություն էր նաև սեպտեմբերի 13-ից 25-ն անցկացված հարցումը։ Միջազգային Հանրապետական ինստիտուտի նախաձեռնությամբ անցկացված հանրային կարծիքի ուսումնասիրություն Հայաստանի առկա բնակչություն հարցման արդյունքների համաձայն Հայաստանի Հանրապետության պետական կառույցների աշխատանքի վերաբերյալ գոհունակության ցուցանիշով ներքին գործերի նախարարության ոստիկանությունն իրավապահ համակարգի մարմիններից առաջինն է։ Հեռախոսային հարցմանը մասնակցած քաղաքացիների 62%-ը ոստիկանության աշխատանքից եղել է լիովին գոհ կամ ավելի շուտ գոհ։ Ներքին գործերի նախարարության ռազմավարական պլանավորման, քաղաքականության մշակման և մոնիթորինգի վարչության պետ Արմեն Մկրտչյանը ներքին գործերի նախարարությունում, մասնավորապես ոստիկանությունում ընթացող համապարփակ բարեփոխումների ֆոնին կարևորում է նմանօրինակ հարցումները։ Այս հարցումների արդյունքները, ինչպես նաև նմանօրինակ այլ միջազգային հարթակներում իրականացված հարցումները ուսումնասիրվում և հետազոտվում են ներքին գործերի նախարարությունում, և ըստ էության տվյալ հարցումը, պետք է ասեմ, որ բավականին լրագետ և մասնագիտորեն կազմված հարցում է, ռեսպոնդենտները ընտրված են բավականին լայն, և տարիքային, և սեռային, և զբաղվածության առումով։
Armen Մկրտչյանի խոսքով նմանատիպ հարցումները դրանց պարբերականությունը հստակ ազդակ են, արդյոք ներքին գործերի նախարարության որդեգրած այս կամ այն քաղաքականությունը ծառայում է նպատակին, որ ուղություններում կամ բաց թողումներ կամ ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն գրանցված հաջողությունը հաստատում պահելու համար։ Նշենք, որ այս օրինակ հարցումների արդյունքները մանրակրկիտ ուսումնասիրվում են ներքին գործերի նախարարությունում, արվում են համապատասխան հետևություններ։ Քաղաքացիական պաշտպանության միջոցառումների անցկացման լավագույն վայրը դպրոցն է, քանի որ դպրոցում անցկացված ուսումնավարժությունները կենսական գիտելիքներ են տալիս ոչ միայն դպրոցակարներին, այլև նրանց միջոցով ընտանիքի անդամներին, ընկեր բարեկամներին, համայնքի հնարավորինս շատ անդամների։ Նման մի հերթական հրամանատարաշտաբային ուսումնավարժություն անցկացվեց հոկտեմբերի 24-ին։ Հևոն Դալիշանի անվան թիվ 95 դպրոցում հնչում է օդային տագնապի ազդանշանը, գործարկվել է էլեկտրաշչակ, խուճապի մատնվելու կարիք չկա, ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության աշխատակիցները ուսումնավարժություն են անցկացնում։ Աշակերտների տարհանում հրդեհաշիջում, ռումբի ականազերծում և մի շարք այլ գործողություններ։ Ուսումնավարժանքին դպրոցի աշակերտներից և մանկավարժական կազմից բացի ներգրաված էին մի շարք գերատեսչություններ ու ծառայություններ։ Բարեկային ծառայությունը, Երևանի քաղաքացիական պաշտպանության ծառայությունները և տարհանման հանձնաժողովը, շտապօգնության խումբը, Վիոլա Ջուր, Երևան Գազ և Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունների վթարային խմբերը։ Քաղաքացիական պաշտպանության միջոցառումների կազմակերպումը և իրականացումը հակառակորդի հարձակման դեպքում թեմայով հրամանատարաշտաբային ուսումնավարժությունը տեղի էր ունենում մի քանի սցենարով։ Պլանավորված է 3 ուսումնական փուլով։ Առաջ ուսումնական փուլում իրականացնում ենք արգելափակված աշակերտի իջեցում դպրոցի 3-րդ հարկից, հրդեհաշիջման աշխատանքներ, չպայթած ականի ականազերծում, բժշկական օգնության ցուցաբերում, 2-րդ ուսումնական փուլում փլատակից արգելափակված ծխապատ գոտուց նաև քաղաքացու դուրս բերում և մոտեցնում շտապօգնության մեքենային, և 3-րդ ուսումնական փուլով դպրոցի հարկերից պարանային միջոցներով քաղաքացիների, աշակերտների տարհանում։ Դպրոցի աշակերտների և դիտորդների խոսքով առաջին անգամ չէ, որ փրկարար ծառայությունը իրենց դպրոցում նմանատիպ միջոցառում է իրականացնում։ Ինչպես ասում են, ով տեղեկացված է, նա պաշտպանված է։ Ուսումնավարժության ավարտին շնորհակալության խոսքեր հնչեցին փրկարարների և մյուս ծառայությունների ներկայացուցիչների հասցեին։ Դպրոցի աշակերտները արտակարգ իրավիճակներում վարքականոնների վերաբերյալ նոր գիտելիքներ ձեռք բերեցին, իսկ գերատեսչությունների ծառայողները ևս մեկ անգամ հնարավորություն ունեցան գործնականում ցույց տալ և կատարելագործելու մասնագիտական հմտությունները։ Հարգելի քաղաքացիներ, roadpolice.am համակարգում էլեկտրոնային ծանուցումը ակտիվացնելու դեպքում տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված տուգանքի գումարը կարող եք վճարել 20%-ով պակաս։ Կարևոր է իմանալ, որ 20% բոնուսային բաղադրիչի կիրառման էլեկտրոնային ծանուցման եղանակը չի փոխարինում SMS ծանուցմանը։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 10,000 դրամ տուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու դեպքում կկիրառվի բոնուսային նվազեցում և Ուգանքի չափը կկազմի 8000 դրամ։ Օգտվեք թվային լուծումներից և վճարեք 20%-ով պակաս։ Թողարկումը շարունակենք քրեական քրոնիկոնով։ Հոկտեմբերի 27-ին արձանագրվեց քաղաքացի ոստիկան համագործակցության հերթական մի դրվագ։ Ազատության պողոտայի բնակիչը, նկատելով, որ հանցագործություն է նախապատրաստվում, արագ զանգել էր ոստիկանություն։ Արաբկիրի ոստիկաններին մնում էր միայն արագ հասնել դեպքի վայր ու կանխել բնակարանային գողությունը։ Հոկտեմբերի 27-ին ժամը 13:27-ին ոստիկանության Արաբկիրի բաժնում հաղորդում ստացվեց։ Օտարերկրացի կինը հայտնում էր, որ Ազատության պողոտայի շենքերից մեկի 4-րդ հարկում փորձում են բացել դիմացի բնակարանի դուռը, իր բնակարանի դուռը ևս փորձել էին բացել։ Անմիջապես ահազանգով մեկնել ենք նշված հասը, որտեղ նկատել ենք երկու երիտասարդների, վերջիներս նկատելով մեզ դիմել են փախուստի։ Փախուստի ընթացքում նշված անձանցից մեկին ձերբակալել և տեղափոխել ենք ոստիկանության Արաբկիրի բաժին։ Ոստիկանության Արաբկիրի բաժնում պարզացավ նշված քաղաքացու ինքնությունը։ 26-ամյա երիտասարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արաբկիրի քնչական բաժին, ապա նա տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր, հանգամանքները պարզվում են։
Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկացվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Դիլիջանի միջադեպը բավական լայն արձագանք ստացավ սոցցանցերում, իրավապահները կանխեցին հնարավոր զարգացումները, բացահայտեցին եղելությունը։ Պարզվեց նաև պայթյունով ավարտված վեճի պատճառը։ Մանրամասները տեսանյութում։ Հոկտեմբերի 35 գիշերվա ժամը 1:15-ին ոստիկանության Դիլիջանի բաժինն է զանգահարել Դիլիջանի Կամոյի փողոցի մի բնակիչ և հայտնել, որ իր ավտոտնակը պայթել է։ Մեկնել են բաժնի օպերատիվ խումբը, ոստիկանության Տավուշի մարզային վարչության և Դիլիջանի բաժնի ղեկավարներ ու ծառայողներ։ Ըստ ահազանգող 65-ամյա տղամարդու կեսգիշերից մոտ 25 րոպե անց իր հարևան 56-ամյա տղամարդը անհայտ պայթուցիչ է նետել իր քարե ավտոտնակ, որտեղ կայանված էր որդուն պատկանող ՎԱԶ 21010 մակնիշի մեքենան։ Ըստ ավտոտնակի տիրոջ իրենց պատճառվել էր խոշոր չափի վնաս։ Ոստիկանության Տավուշի մարզային վարչության և Դիլիջանի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներով հարևանը հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է բաժին։ Նույն օրը Դիլիջանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, 56-ամյա հարևանը տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր։ Պարզվել է նաև, որ հարևանների միջև հողային հարցի շուրջ ցակած վեճն ունի 7 տարվա պատմություն, ու թե 56-ամյա հարևանը հերքել է իր մասնակցությունը ավտոտնակի պայթեցմանը, օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում ձեռք են բերվել հակառակն ապացուցող փաստեր, և նրա նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու միջնորդությունը հսկող դատախազը բավարարել է։ Նույն օրը հարևանին մեղադրանք է առաջադրվել, և քրեական վարույթի շրջանակում նրա բնակության վայրում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել են ողորկափող երկու հրացան, մեկ օրինական որսորդական հրացան, որսորդական հրացանի բազմաթիվ փամփուշտ ու պարկուչ, վառոդ, պատրույկ, ինքնաձիգի դատարկ պահունակ, ինքնաձիգի պահունակի լիցքավորիչ, այլ զինամթերք։ 56-ամյա տղամարդու նկատմամբ դատարանը խափանման միջոց է կիրառել տնային կալանքը։ Դեպքի հանգամանքները նախաքննության պարզվում են։ Շարունակվում է ոստիկանության հետևողական պայքարը թմրամոլության և թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության համապատասխան ստորաբաժանումը ոչ միայն համակարգում է այս պայքարը հանրապետության ողջ տարածքում, այլև բացահայտում է հանցագործություններ։ Թմրանյութերի իրացման վերաբերյալ հերթական օպերատիվ տեղեկությունը վարչության ծառայողներն իրացրին Կոտայքի ոստիկանների և մայրաքաղաքի պարեկների հետ։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ստացած հերթական օպերատիվ տեղեկությունն իրացրին Աբովյանի քնչական բաժնի, ոստիկանության Կոտայքի բաժնի աշխատակիցների և մայրաքաղաքի պարեկների հետ համատեղ։ Հոկտեմբերի 30-ին Երևանի Թևոսյան փողոցում թմրամիջոցներ ապօրինի ձեռք բերելու, պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվեցին և իրենց վարած ԳԱԶ 3110 մակնիշի մեքենայով հանդերձ ոստիկանության Կոտայքի բաժին ներկայացվեցին 52 և 53 տարեկան երկու տղամարդիկ։ 52-ամյա տղամարդու մոտ խուզարկությամբ հայտնաբերվեց մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Փաստերի ճնշման տակ 53-ամյա տղամարդը չժխտեց, որ մեքենայում գտնվող Սուբուտեքսը 10,000 դրամով գնել է Ջրվեժ գյուղում իր ծանոթից։ Իրավապահներն արդեն գիտեին ծանոթի ինքնությունը։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, հայտնաբերվեց ու այս դեպքում արդեն թմրամիջոց ապօրինի իրացնելու կասկածանքով ձերբակալվեց նաև Ջրվեժի 56-ամյա բնակիչը և իր վարած Մերսեդես մակնիշի ավտոմեքենայով հանդերձ տեղափոխվեց բաժին։ Վարույթի շրջանակներում նույն օրը 56-ամյա տղամարդու բնակության վայրում կատարվեց խուզարկություն, հայտնաբերվեցին 1 կիլոգրամ 452 գրամ մարիխուանա, 15 գրամ մետամֆետամին, 2.5 գրամ կոկային, 1 գրամ հերոին, 2 գրամ հաշիշ, 1.5 հապ Սուբուտեքս և 170 միլիլիտր մեթադոն տեսակի թմրամիջոցներ ու հոգեմետ 110 դեղահապ։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկացվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Շարունակում ենք թողարկումը։ Հոկտեմբերի 25-ից 26-ը հանքավանում տեղի ունեցել Ներքին գործերի նախարարության և Եվրոպայի խորհրդի համատեղ կազմակերպած վերապատրաստման երկօրյա դասընթաց, որի նպատակն էր Ստամբուլյան արձանագրությամբ սահմանված միջազգային չափանիշներին համապատասխան զարգացնել Ներքին գործերի նախարարության աշխատակիցների կարողությունները և կանխարգելել ձերբակալված անձանց պահպանվայրերում խոշտանգումներն ու վատ վերաբերմունքը։ Դասընթացի նպատակն էր նաև ապահովել ինստիտուցիոնալ գործիքակազմ, ներդնելով վատ վերաբերմունքի առարևույթ դեպքերի արձանագրման նոր մեխանիզմ։
Հոկտեմբերի 25-ից 26-ը Հանքավանում տեղի է ունեցել Ներքին գործերի նախարարության եւ Եվրոպայի խորհրդի համատեղ կազմակերպած վերապատրաստման երկօրյա դասընթացը, որի նպատակն էր Ստամբուլյան արձանագրությամբ սահմանված միջազգային չափանիշներին համապատասխան զարգացնել Ներքին գործերի նախարարության աշխատակիցների կարողությունները եւ կանխարգել ձերբակալված անձանց պահման վայրերում խոշտանգումներն ու վատ վերաբերմունքը։ Դասընթացի նպատակն էր նաեւ ապահովել ինստիտուցիոնալ գործիքակազմ, ներդնելով վատ վերաբերմունքի առերևույթ դեպքերի արձանագրման նոր մեխանիզմ։ Վերապատրաստմանը մասնակցել է Ներքին գործերի նախարարության եւ ոստիկանության ներկայացուցիչներ, Եվրոպայի խորհրդի ազգային փորձագետներ։ Ծրագրի ղեկավար Դիանա Ղազարյանն ընդգծել է մասնակիցներին միջազգային չափորոշիչների վերաբերյալ գիտելիքների, հատկապես խոշտանգումների կանխարգելման կոմիտեի սկզբունքների փոխանցման կարևորությունը, ինչի արդյունքում աշխատակիցները ձեռք կբերեն անհրաժեշտ գիտելիքներ ու համապատասխան հմտություններ։ Եվրոպայի խորհրդի կողմից ներկայումս իրականացվում է ազատությունից զրկված անձանց իրավունքների պաշտպանության ամրապնդումը ծրագիրը։ Ծրագրի շրջանակներում մենք փորձում ենք աջակցել Ներքին գործերի նախարարությանը օրենսդրական դաշտը բարելավել, ինչպես նաև ձերբակալված անձանց պահման վայրերի աշխատակիցների կարողությունների բարելավման համար։ Ակտիվ հարցուպատասխան, տարբեր տեսակետների շուրջ քննարկում, փորձի փոխանակում եւ ի վերջո արդյունավետ փոխգործակցություն։ Երկօրյա դասընթացներն ընթացան այսպիսի մթնոլորտում։ Տեսական գիտելիքներից մինչև հնարավոր դեպքերի շուրջ քննարկում, տեղական ու միջազգային չափանիշների խոցելի խմբերի հետ աշխատանքի եւ այլ թեմաներին ծանոթացումը դասընթացի մասնակիցներին հնարավորություն կտա գործնականում նոր մոտեցում ցուցաբերել։ Բարեփոխումների շրջանակում շատ կարևոր է նաեւ միջազգային փորձի եւ միջազգային մասնագետների ներկայությունը եւ աջակցությունը։ Վերապատրաստումը կազմակերպվել էր Եվրոպայի խորհրդի կողմից իրականացվող ազատությունից զրկված անձանց իրավունքների պաշտպանության ամրապնդումը ծրագրի շրջանակում։ Կյանքի այսօրվա ահագնացող ռիթմը ստիպում է գիտությանը մշակել ու գտնել մարդու անվտանգությունն ապահովող արդյունավետ միջոցներ։ Այսօր գլոբալ առումով մարդու կյանքն առավել վտանգված է ավտոճանապարհներին, այսպես է ամբողջ աշխարհում, իսկ մեզ մոտ գուցե ավելի։ Ողբերգական վիճակագրությունը շտկելուղությամբ գիտությունը գտել ու էլի գտնում է լուծումներ, որոնք հետևողականորեն ներդրվում են ավտոարտադրության մեջ։ Բազմաթիվ վթարների վերլուծությունն ամբողջ աշխարհում փաստում է, որ գիտության լավագույն ու փորձված ձեռքբերումներից մեկն էլ մեքենայի ամրագոտին է։ Կյանքն անգին է։ Ամրագոտին կյանքերը փրկում։ Ամրագոտին կյանքեր է փրկում։ Ամրակապվիր։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին կյանք է փրկում։ Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Ներքին գործերի նախարարությունը զգուշացնում է, ինտերնետային տարբեր կայքերում բազմաթիվ են տարատեսակ հայտարարությունները, որով քաղաքացիներին առաջարկում են կատարել ներդրում եւ ստանալ գերշահույթ։ Այդպիսի կայքերի վերաբերյալ տեղեկատվությունները ակտիվորեն գովազդվում են հատկապես Facebook սոցիալական կայքում եւ Telegram-յան հարթակում։ Արդյոք պետք է վստահել բոլոր այդ հայտարարություններին։ Իհարկե ոչ։ Այդպիսի կայքերում լրացնելով ձեր հեռախոսահամարը ձեզ հետ բավականին արագ հայկական կամ արտասահմանյան հեռախոսահամարով կապ կհաստատեն զեղծարարների զանգերի կենտրոնից, կառաջարկեն գումարային ներդրում կատարել կրիպտոարժույթի կամ այլ ոլորտում, կվստահեցնեն, որ իրենք ձեզ համար կապահովեն գերշահույթ։ Միշտ ապեք կատարել ներդրումներ, ստացեք խորհրդատվություն, զանգահարելով 011-52-52-52 Ներքին գործերի նախարարության ինտերնետային խարդախություններով թեժ գծի հեռախոսահամարին։ Պարզապես հիշեք, տրվելով այդպիսի կայքերի գրավիչ առաջարկություններին, մեծ է հավանականությունը, որ կկրեք գումարային մեծ կորուստներ։